Բարի երեկո, դուք դիտում եք Զինուժի հատուկ թողարկումը։ Արցախյան պատերազմի 32-րդ օրվա գլխավոր թեմաները նախամառոտ։ Հավատարիմ սադրիչ եւ ագրեսիվ գործելավոճին Ադրբեջանը շարունակում է թիրախավորել խաղաղ բնակավայրերը։ Կարճ ժամկետում տիրապետել մարտական հմտություններին եւ ռազմադաշտում ցուցաբերել առաջին բուժօգնություն։ Կամավորականների հագեցած դասընթացներն առաջնագիծ մեկնելուց առաջ։ Հայրենիքի կանչով հայրենիքում Միացյալ Նահանգներից մի խումբ բուժքույրեր ժամանել են Հայաստան աջակցելու վիրավոր մարտիկների ապակինման գործին եւ խնամքին։ Եվ Զինուժ Մեդիայի ու Հովհանես Թումանյանի տուն-թանգարանի համատեղ նախաձեռնությունը նոր շարք արվեստի եւ մշակույթի գործիչների մասնակցությամբ։ Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիներ, Արցախի Հանրապետության հպարտ քաղաքացիներ, Սփյուռքի հպարտ հայություն, սա մի նոր սարդարապատ է, եւ մեզնից յուրաքանչյուրը պարտավոր է ինքը իրեն նվիրել մեկ նպատակի, եւ այդ նպատակի անունն է հաղթանակ։ Aliyev the aggressor. Ես եմ լինելու ձեզ հետ միասին, հանուն հայրենիքի, հանուն վերապանգայի։ Հաղթանակը, բացառապես հաղթանակն է այն ավարտը, որ մենք պատկերացնում ենք այս պայքարի վերջում։ Եվ այսպես Արցախյան ռազմաճակատում շարունակվում են թեժ եւ ծանր մարտերը։ Թշնամին հավատարի մնալով իր ագրեսիվ գործելավոճին այսօր եւս հրետակոծել է խաղաղ բնակավայրերը։ Գրակիտակ են հայտնվել Մարտունին, Ասկերանի շրջանի գյուղերը, ինչպես նաեւ Մայրաքաղաք Ստեփանակերտն ու Շուշին, կան բազմաթիվ ավերածություններ եւ տուժածներ։ Ստեփանակերտի ծննդատան ավերում Արցախի նախագահը համարել է մարտահրավեր ողջ քաղաքակիրթ աշխարհին։ Արցախյան պատերազմի հոկտեմբեր 28-ի քրոնիկոնը մեր տեսանյութում։ Հոկտեմբերի 27-ի լույս 28-ի գիշերն Արցախա-ադրբեջանական հակամարտության գոտում պահպանվել է հարաբերական կայուն լարված դրություն։ Երեկոյան հակառակորդը շարունակել է հրետակոծել խաղաղ բնակավայրերը, թիրախավորելով Մարտունին, Ասկերանի շրջանի վերին ենթաշրջանի գյուղերը։ Կեսօրին տեղային նշանակության մարտեր են ընթացել ճակատային գծի մի քանի ուղություններում։ Օրվա երկրորդ կեսին Թշտամին Սմերջ համազարգային գրակի ռեակտիվ համակարգով հրետակոծել է Շուշին։ Ըստ Արցախի արտակարգ իրավիճակների պետական ծառայության զոհվել է 1 խաղաղ բնակիչ, 2-ը վիրավորվել։ Բացի այդ, Սմերջից հարվածներ են հասցվել Մայրաքաղաք Ստեփանակերտին։ Թիրախավորվել է Մայրաքաղաքի ծննդատունը, բնակելի ու հանրային հատվածներ, կան վիրավորներ։ Առավոտյան ռազմական գործողություններին զուգահեռ խաղաղ բնակավայրերի ուղղությամբ Ադրբեջանը նորից կրակ է վարել։ Ավետարանոցի ձորակում իրավիճակը մնում է լարված։ Հայաստանի Հանրապետության սահմանագծի տարբերողություններում, մասնավորապես հարավային հատվածում, առկա օպերատիվ իրադրությունը հակառակորդի հավանական սադրիչ գործողություններին հակազդելու նպատակաուղված քայլերն ու առաջիկա անելիքները քննարկելու նպատակով այսօր Պաշտպանության նախարար Դավիթ Տոլոյանը հանդիպել է զինված ուժերի բարձրաստիճան զինվորականների, համապատասխան ստորաբաժանումների և ծառայությունների պետերի հետ։ Ըստ առաջնագծի տարբերողությունների, հաշվի առնելով տեղանքի առանձնահատկությունները, նախարար Դավիթ Տոլոյանն են զեկուցվել հակառակորդի կողմից հրադադար ռեժիմի խախտման դեպքում հայկական ստորաբաժանումների մարտավարությունը, ադրբեջանական ուժերի ուղղությամբ պատասխան հարվածներ հասցնելու եւ դրանից բխող հնարավոր սցենարների զարգացումները։ Եվ վերջում թշնամու կորուստների մասին, վերջին տվյալների համաձայն հակառակորդը կործրել է 16 ուղղաթիռ, 25 ինքնաթիռ, 223 անոթաչու թռչող սարք, 618 միավոր զրահատեխնիկա, 6 տոս, ունի ավելի քան 6749 սպանված։ Զարվիրը Շտունի, Զինուժ։ Թերևս թշնամուզին տեխնիկայի եւ մարդկային ուժի զգալի կորուստներով է պայմանավորված այսօր Ինտերֆաքսի հետ հարցազրույցում Ադրբեջանի միապետի արած հայտարարությունը, թե պատրաստ է առանց որևէ պայմանի Մոսկվայում հանդիպել Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ։ Փոխանակ սեփական կորուստների իրական թվերն իր իսքանդրությանը ներկայացնելու, Բաքվի միապետը հերթական ստահոտ հայտարարությունն է արել, այդ կերպ փորձելով կոչել իր բանակի եւ վարձկանների անփառունակ անհաջողություններն Արցախյան պատերազմում։
Այն, որ այս պատերազմը զուգորդվում է ադրբեջանական կողմի աննախադեպ ծավալի հասնող կեղծիքներով, այլևս նորություն չէ։ Պաշտոնական Բաքուն կեղծում է ամեն ինչ և ստում բոլորին, սկսած աշխարհի ուժային կենտրոններից, վերջացած ՍՊԿ-ն ժողովրդով։ Ալիևը բացահայտ և լկտի կերպով ստում է ողջ աշխարհին, պնդելով, թե Հայաստանն է սանձազերծել այս պատերազմը, որ ադրբեջանի կողմից թուրքական զինվորականներ չեն կռվում, որ թուրքական F-16-երը չեն կիրառվում, որ իրենց շարքերում մի քանի հազար սիրիացի և լիբիացի վարձկաններ չկան, որ քաղաքացական բնակավայրերը չեն նրթերակոծվում, որ հրադադարի մասին բոլոր պայմանավորվածությունները հայերն են խախտել և այլն։ Գեղցիկը անգամ զավեշտի է հասնում, երբ ասենք հայերենական մեծ պատերազմում զոհված ծառայողների ուղարկավորության լուսանկարները ներկայացվում են որպես Ստեփանակերտում կատարվող ուղարկավորություններ, երբ փոքրիկ աղջնակին ներկայացնում են որպես Գյանջայի հրթիռակոծության զոհ, երբ 2005 թվականին կործանված ինքնաթիռի նկարները ներկայացվում են որպես հայկական ինքնաթիռի խոցում և այլն։ Բայց չբավարարվելով այսքանով, Ալիևը նոր դաշտ է բացում Գեղցիկի համար, մասնավորապես ռուսական լրատվամիջոցներից մեկին տրված հարցազրույցում նա պնդում է, թե հայկական կողմը 5000 զոհ ունի, և տարօրինակ զուգադիպությամբ հենց նույն պահին հայտնվում է Woman Blogger, ում ձեռքի տակ իբր հայտնվում է այդ 5000 զոհի ցուցակը անուններով, առանձնապես չխոհանալով այդ ցնդաբանության մեջ և ավելացնելով, որ զոհվածների այդ չակերտավոր ցուցակի մեջ ընդգրկվածներից շատերի հետ մենք առաջիկայում կզրուցենք, առավել հետաքրքիր է դառնում ներկայացված թիվը։ Բանն այն է, որ բազմաթիվ աղբյուրներ, այդ թվում նաև արտերկրի, պնդում են, որ ադրբեջանական բանակի կորուստները կարող են մինչև 10,000-ի հասնել, և չնայած հանգամանքին, որ Բաքուն պաշտոնապես թաքցնում է իրենց կորուստների մասին տվյալները, դրանց ծավալի մասին տեղեկությունները հետզհետե հայտնի են դառնում ադրբեջանական հանրությանը։ Եվ ահա, հայերի մասին Ալիևյան կեղծիկը, ըստ ամենայնի, նպատակ ունի մեղմել ադրբեջանական հանրության շրջանում սպասվելիք բողոքի ալիքը։ Պարզ ասած, Ալիևը արդեն հիմա ՍՊԿ-ն հանրությանը հասկացնել է տալիս, որ այս պատերազմում կորուստները հազարների են հասնում, ու եթե վաղը նույնիսկ ծայրեղ նվազեցնելով թվերը, այդուհանդերձ ստիպված լինի հայտարարել, որ իրենց կորուստները, ասենք 3-4,000 են կազմում, ապա կստացվի, որ անգամ այդ պարագայում հայերի կորուստները ավելի շատ են։ Այսինքն, Ալիևը հրապարակելով այս ակնհայտ կեղծիքը փորձում է միանգամից երկու խնդիր լուծել՝ նախապատրաստել ՍՊԿ-ն հանրությանը կորուստների ահռելի ծավալներին, և մյուս կողմից նաև ներկայացնել իբրև հայկական կողմին հասցված մեծ հարվածը։ Բայց այստեղ մի կարևոր նրբություն կա, երկու դեպքում էլ նա ընդամենը խաբում է ՍՊԿ-ն ժողովրդին, չնայած մյուս կողմից Ալիևն ու կեղծիքը վաղուց արդեն հումանիշներ են դարձել։ This is fake news. Absolutely. Արաբոթյան ժամը 7:10-ից ադրբեջանական զորքերը հարձակման են անցել շփման գծի ամբողջ երկայնքով։ Ադրբեջանական կողմը ակտիվ հրետակոծություն է սկսել, թիրախավորելով նաև խաղաղ բնակավայրերը, այդ թվում մայրաքաղաք Ստեփանակերտը։ Պատերազմն հայտարար, պատերազմը ստմնականը։ Գնանք։ Մենք պիտի հաղթենք, որովհետև մենք պարտվելու տարբերակ չունենք։ Հայրենիքի սահմանները պաշտպանելու պատրաստակամության պահեստազորում գտնվող քաղաքացիները շարունակում են վերապատրաստվել զորավարժարաններում և մեկնել Արցախյան առաջնագից։ Դասընթացները կարճաժամկետ են, այստեղ անցկացվում են ոչ միայն մարտական պատրաստության պարապմունքներ, պահեստազորայինները նաև սովորում են առաջին բուժօգնություն ցուցաբերել ցանկացած պահի ցանկացած իրավիճակում։ Նաիրա Համբարձումյանն է ներկայացնում։ Երբ սեպտեմբերի 27-ին երկրում հաստատվեց ռազմական դրություն, ողջ մնալու արվեստ կազմակերպությունը ղեկավար Վովա Վարդանովի գլխավորությամբ նախաձեռնեց արագընթաց դասընթացների կազմակերպում, որոնց կամավորագրվեցին հարյուրավոր կուրսանտներ և կամավորներ։ Ես ժամանել եմ Բելգիայից, որպեսզի օգտակար լինեմ տարբեր ոլորտներում, մասնագիտական ցանկալի կլիներ, բայց այն մտադրությամբ, որ յուրաքանչյուր պահին հարկ եղած դեպքում օգտակար լինենք մեր ողջ գիտելիքներով ու ողջ ուժով։ Այստեղ ենք, որպեսզի պատրաստվենք կռիվ գնալուն, այսպես ասած, լեռնական հրաձիգության հետ կապված ամեն ինչ շատ լավ սովորում են, պատրաստում են, որ գնալուց իմանաս գնաս օգուտ ես տալու։
Այստեղ առյուծն առյուծ եղնի եք, թե որս նշանաբանն է գործում, հավասարապես գալիս են նաև աղջիկներ, վերապատրաստվում են։ Երբ պատերազմը սկսեց, ես ինչպես բոլորը սկսեցին մասնակցել կամավորական աշխատանքների թիկունքում, օգնելու համար ինչով կարող ենք, բայց միևնույն ժամանակ ինձ ճիշտ չէի զգում այդ ամենի մեջ ու հասկանում էի, որ ավելին կարող եմ անել, ու երբ տեսա ՈՄԱ-ի հայտարարությունների մասին, որ իրենք պարապմունքներ են անցկացնում, չգիտեմ, մի անգամ ինձ որոշեցի, որ պիտի միանամ իրենց։ Դասընթացը ներառում է կրակային պատրաստություն, ալպինիզմ, առաջին բուժօգնություն, կամավորների և կուրսանտների հետ աշխատում են հոգեբանները։ Հենց այս պահին շարում ենք, բաժանում ենք ըստ խմբերի ու անցնում ենք արդեն դասերի, պարապմունքների։ Դասերը հիմնականում անցկացնում ենք արագացված տեմպով։ Ամենատարական բաներից սկսած սովորում ենք ինչպես մարդ վարել, ինչպես դրսևորել այդ իրավիճակում, ու ամենակարևորը հոգեբանորեն ենք պատրաստում։ Ուրեմն մարտական ոգին շատ բարձր, տրամադրվածությունը հաղթական, մենակ հաղթելու տարբերակով կարանք թշնամուն պարտադրենք խաղաղություն, ու մենակ հաղթելու մեջը մեր փրկությունը, էլի ֆիզիկական գոյությունը, այսինքն այլ տարբերակ չկա, պետք է հաղթենք։ Հաղթելու ենք նշանաբանը միայն նշանաբան չի, իրենք զգում են, որ հաղթելու ենք ու պատրաստ են մեր հաղթանակի կերտմանը, պատրաստ են կանգնել մեր զինվորների կողքին, թիկունք թիկունքի տված պայքարել մինչև վերջին շունչը։ Միշտ այսպես պահելու եք, ոնց որ հիմա։ Հայրենիքի կանչով մեր բազմաթիվ հայրենակիցներ այսօրերին աշխարի տարբեր անկյուններից վերադառնում են Հայաստան իրենց ուժերի ներածին չափով աջակցելու սահմանների պաշտպանության գործին։ Օրերս Միացյալ Նահանգներից մի խումբ հայ բուժքույրեր ինքնաբուխ նախաձեռնությամբ են հանդես եկել վերադառնալ Հայաստան և լծվել վիրավոր մարտիկների ապակինման գործին։ Հատկանշական է, որ բուժքույրերի շարքում կա նաև օտարազգի ներկայացուցիչ, որը Հայաստանում է մարդասիրական մղումով։ Ես սեկեն եմ ստեղ, որ իմ ազգի սոնքնեմ, ես ուզեմ ինչ-որ կարողանամ, ես ուզեմ իմ երկրի սոնքնեմ։ Մեկ անգամից ոտք ենք այն եկել ենք բոլորովը ստեղ, որ մեկ ավել բան անենք։ Հենց առաջյուրը, որ ես լուր արա, որ պատերազմերը սկսե Արցախում, ես իմ ամենիչս փողեցի, եկա, ասիպտի ես գամ, իմ հայ զինվորներին, իմ աղբերների կողքը լինեմ ու ամեն ձևով իրանց օգնեմ։ My specialty is trauma neuro ICU. Ես վնասվածքաբանության բուժքույր եմ, մեծ փորձ ունեմ, բայց սա այլ իրականություն է։ Քանի որ ես հայ եմ, այստեղ յուրաքանչյուր բուժում ստացող ասես իմ ընտանիքի անդամը լինի։ Մեզ այստեղ բերել են արժեքները և հայկական մշակույթը, որով մեծացել ենք Ամերիկայում։ Մենք երջանիկ ենք, որ կարող ենք որևէ բանով օգտակար լինել այստեղ։ Բայց ցեզի դես չես։ Ասված ցեզի մեր հայաց ազգի համար մեր ուշտ է պատ։ Միշտ։ It's not the war, it's specifically
It's the fact that help is needed. Կարևոր չէ ազգությունը, որպես բուժքույր ես պարտավոր եմ օգնել մարդկանց։ Դուք շատ հրաշալի բժիշկներ ունեք, նաև նրանք օգնության կարիք ունեն այս դժվարին աշխատանքում։ Ես շատ հայ ընկերներ ունեմ, նրանցից շատերը Հայաստան են վերադարձել այս օրերին հայրենիքում լինելու համար։ Բոլորն օգնում են ինչով կարող են։ Մեր հերոսների հոգին անբարդ է։ Շատ հզոր են իրանք, շատ լավն են։ Այդ պատճառով չեմ ուզում հետ համ, ուզում եմ իրանց կողքում ինչ-որ վերջ լինեմ։ Մեր հայերի միացյալ ուժը, դժվարը շատ, ահավոր, բայց մենք ուժեղ ենք և չգիտեմ, հաղթելու ենք, այդտենց մտածելակերպ պիտի ամենս ունենանք։ Այսօր մենք ապրում ենք մի ժամանակ, երբ որ կարող ենք ասել, որ հայրենական պատերազմ է, և չկա ճիշտ, չկա սխալ, չկա գյումրեցի, չկա երևանցի, չկա հարաբաղցի, կա հայ ժողովուրդ, և մենք բոլորս պետք է սատար լինենք իրար, և առաջ է հերթին մեր բանակին, մեր ղեկավարներին, մեր դիվանագետներին, և այն խնդիրները, որոնք որ մենք դրել ենք, որպեսզի մենք ապրենք և հարատևենք, այսօր մենք ուրեմն այդ մեծ գործը կատարում ենք, առաջնային գծում մեր երիտասարդներն են, և մենք պետք է ամեն ինչ անենք, որպեսզի որ նրանք հաղթանակած գան և ապրեն ազատ և անկախ և սիրելի հայրենիքում իրենց։ Տղերք, հայրենիքը ձեր կարիքը ունի։ Ադրբեջանի սանձազերծած պատերազմի հետևանքով հազարավոր ընտանիքներ հարկադրաբար լքեցին իրենց բնակավայրերը և ժամանակավոր ապաստան գտան Երևանում ու Հայաստանի տարբեր շրջաններում։ Այստեղ թշնամուարկերից և ագրեսիայից տուժած մեր հայրենակիցներին դիմավորեցին մեծ ջերմությամբ։ Բոլոր նախը տիր փորձեցին օգնության ձեռք մեկնել մեր այրունակիցներին։ Լաուրա Մամյանն է այցելել հայկական երկրորդ հանրապետությունից եկած ընտանիքների անդամներին։ Մինչև սեպտեմբերի 27-ը տիկին Անժելան սուրճի իր տանն էր պատրաստում հայրենի Արցախում, բայց չարաբաստիկ պատերազմը փոխեց նաև այս ընտանիքի խաղաղ կյանքի բանաձևը։ Հենց այդ առավոտ նա ռազմաճակատ ճանապարհեց իր 3 որդիներին ու ստիպված թոռների ու ընտանիքի հետ տեղափոխվեց Մայր Հայաստան։ Մի օր պիտի լիներ, ճիշտն ասած, այս կռիվը, որովհետև 30 տարվա վեճ ամեն օր մենք սպասում ենք այս պահին, որ պիտի լիներ։ Բայց ոչ էս աստիճանի։ Այս կինը ոչ միայն հերոս տղաների մայրը, այլև ինքն էլ Արցախյան առաջին պատերազմի հերոսուհի։ Ճակատագրի բերումով գրեթե 3 տասնյակ տարվա տարբերությամբ ամուսինն էլ ինքն էլ որդին էլ հայրենի տող գյուղն են պաշտպանել։ Դիվերսիոն հարձակման ժամանակ թշնամու գնդակից տղան վիրավոր է, բայց արդեն ապաքինվում է։ Նիսնի 3 թվին կորցրեցի ամուսնուս, այդ համին տող գյուղը, նույն տող գյուղի հրամանատարներ ինքը։ Հիմա իրա տղան էլ չի ուզել, թողի դուրս գա, մնացելա որ պաշտպանի գյուղը վիրավորվելը։ Դե ես նեպապում, տանն պապում են հաշտան։ Տիկին Անժելայի ավակ որդուկինն էլ Գայանեն դժվարին օրերի մասին գոտեպնդված է խոսում ու օր առաջ հայրենի Արցախ վերադառնալու մասին երազում։ Չէ ուզում դուրս գա, ասում եմ դավաճան չեմ թողնի եւ այլը, բայց դե որ տեսանք արդեն քիչ լայնացավալ պատերազմը, ուրիշ զենքեր են օգտագործում եւ այլը, արդեն ապահովության համար երեխաների հետ տեղափոխվեցինք ամենակարևորը մարդկային կորուստնավոր չլինի, մնացածը մեզ ոչ մի բան պետք չի, թեկուզ եւ ավերված լինի, թեկուզ եւ կիսականդ լինի, բայց սպասում ենք մեր տունը վերադառնանք։ Ամուսնու հայկական բանակի սպայի մասին հպարտությամբ է խոսում, վստահ է, առաջնագծում գտնվող բոլոր տղաներն այսօր բոլորիս համար են խաղաղություն ստեղծում։ Ամուսինս աշխատում է պաշտպանության բանակում, աշխատանք սիրում էր, դե դա առաջին օրը, որ պատերազմը արդեն հասկացանք, որ պատերազմը առաջին օրից բոլորը առաջնագծում են, ամեն մեկը իր տեղում իր աշխատանքը կատարում է։ Այսպես ձայներ էր գալիս, ակնացա շուտ ու հասկացա, որ գնացի մայրիկից սակցրի, ասում էր, որ կռիվա, ու ես այդպես վախենալով իջա
ապաստարան։ Ամենաշատը հայրիկին 9-ամյա Անժելան է կարոտել։ Ասում է հիմա միայն խաղաղության ու հայրիկին գրկելու մասին է երազում։ Ու թեև աղջիկն իրական պատերազմն իր աչքով է տեսել ու լսել կռվի ահասարսուռ որոտները, ուրախ է, որ Արցախում է ծնվել ու հայ է։ Ինձ համար մեկ է Երևան եմ ես, թե Արցախ եմ կամ Ստեփանակերտ։ Ես կարևորը ինձ համար, որ ես հայ եմ, հայ եմ ծնվել։ Այս գերդաստանի ավակն էլ 82-ամյա Նինա Տատն է։ Արցախի հողն ու ջուրը կարոտած ու արդեն մի քանի պատերազմ տեսած կինը թուրքին շատ լավ է ճանաչում։ Ասում է, որ 100 տարի է լանցնի թուրքն իր նենք մտադրություններում չի փոխվելու։ Այս մասին ասել է նաև իր 5 թոռներին պատերազմ ճանապարհելիս ու կարգադրել տուն դառնալ միայն հաղթանակած։ Թուրքում մնացա թուրքին ճիշտ։ Դա կողքի պես են։ Ողջ փակ ողջին վեշտրան մարտիրան պիտի իրան հայրենիքը պաշտպանի, իրան հողը պաշտպանի, որ դուշմեն չվերվի։ Այս ընտանիքն էլ բոլորի պես օր ու գիշեր ռազմաճակատից լուրի է սպասում, երբ կհնչի հեռախոսի զանգը ու հարյուրավոր կիլոմետրերի հեռավորությունից խաղաղ ու անվտանգ Արցախից հայ զինվորի ձայնը կավետի հաղթանակի լուրը։ Լաուրա Մամյան, Արշակ Խաչատուրյան, Զինուշ։ Սիրելի հայրենակիցներ, այսօր մեր ազգի համար մեծ վտանգ է սպառնում։ Մենք պետք է բոլորս համախմբվենք և պաշտպանենք մեր հայրենիքը։ Ոչ ոք իրավունք չունի մեզանից խլելու մեր պետականությունը, մեր հողը, մեր սրբավայրը։ Դա մենք մեր արյամբ ենք ձեռք բերել։ Կոչ եմ անում իմ հայրենակիցներին, մեր կամավորականներին։ Հայրենիքը ձեր կարիքն ունի։ Եվ վերջում Զինուշ Մեդյան և Հովհաննես Թումանյանի անվան տուն թանգարանի ղեկավարությունը նոր նախաձեռնություն են սկսում։ Մեր մշակույթի և արվեստի գործիչները ներկայացնում են ամենայն հայոց բանաստեղծի 1919 թվականին գրված հոդվածից հատվածներ, որոնք զարմանալիորեն և թերևս ճակատագրի բերումով արդիական են նաև այսօր։ Երեսամարդեն անվիճելի է դարձնում նրա պատմական և օրգանական կապը մայր երկրի հետ։ Մի կապ, որ ամբողջ Ղարաբաղի հայությունը իր 5 համագումարներում հայտարարել է իբրև ազգաբնակության ինքնորոշման սրբազան մի կապ։ Ի նկատի ունենալով, որ Ադրբեջանի ոտնձգությունները անվիճելի հայտարարելու Ղարաբաղը բխում են նրան նվաճողական քաղաքականությունից, որը ներշնչում է Ադրբեջանին, Հայաստանի և Անտանտի թշնամի Տաջկաստանը, անմիջապես ձերբակալել և դատի հանձնել տեղի ունեցած կոտորածի հեղինակներին, անպայման հեռացնել ամբողջ հայկական Ղարաբաղից Ադրբեջանի իշխանությունը, որին չի ճանաչում և երբեք չպիտի ճանաչի հայկական Ղարաբաղը, թույլ տալ հայկական Ղարաբաղին համաձայն ազգաբնակության անդրդվելի կամքի կցվելու Հայաստանին։ Զինուշի հատուկ թողարկման համար պատրաստել ենք այսքանը, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս և մաղթում խաղաղ գիշեր։